Ընդհանրապես ես լինեի այս պատերազմը չէր էլ լինի, 44 օրյա պատերազմը, որովհետև դա հրահրվեց Հայաստանի կողմից, չեմ կասկածում։ Էլի դուք պնդում եք, որ Հայաստանն է հրահրել։ Հայաստանը հրահրել է 44 օրյա։ Այսինքն Ադրբեջանը չէր ուզում հարձակվել, մենք հրահրեցինք։ Ամեն ինչ արեցինք, որ պատերազմը դառնա անխուսափելի։ Սա հիմա չի կոչվում Ալիևի պաշտպանություն, որովհետև Ալիևը կասի, տեսեք, Ղարաբաղի հերոս, Ղարաբաղի նախագահ, Հայաստանի երկրորդ նախագահը նստած ասում է, որ Հայաստանն է մեզ հրահրել, որ մենք հարձակվենք, Հայաստանն է մեղավոր։ Ոչ թե Ադրբեջանին է հրահրել։ Բա ո՞ւմ է հրահրել։ Ադրբեջանն է հարձակվել։ Բոլոր մասնակիցներին։ Սա հիմա Ալիևի փաստաբանություն չի, պարոն Քոչարյան։ Ոչ, Ալիևի փաստաբանը Նիկոլ Փաշինյանն է։ Դուք եք ասում։ Ալիևը ասում է, ես մեղավոր չեմ։ Ես կարող եմ հիմնավորել։ Ես կարող եմ հիմնավորել։ Պատրաստ եք լսել։ Դուք պատկերացնում եք, որ հայր Ալիևը գար իշխանության եւ ասել, որ առաջին Արցախի պատերազմի համար մեղավորը Էլչիբեյն է, հայրը չէին։ Դուք տենց բան պատկերացնում եք։